Գրում է Սակնոցը, կանգնում սարքի վրա, տեղափոխվում վիրտուալ իրականություն և սկսում դահուկավազքը։ Սևան Ստարտափ Սամիթում հուլիսի 26-ին 6-ին հաշմանդամ մրցեցին հաշմանդամային առաջին կիբերսպորտի շրջանակներում։ Այս սարքը նախատեսված է վիրտուալ իրականությունում քայլքի իմիտացիա ստեղծելու համար։ Այս նորարարությունը դեռևս նախորդ երկու Սևան Ստարտափ Սամիթներում են ներկայացրել։ Ստանում են նույն մկանային շարժը, ինչը որ սովորական քայլքի ժամանակ ստանում ենք բոլորս։ Ու նորարարությունն այն է, որ այս քայլքի իմիտացիա սինխրոն, լրիվ սինխրոնիզացված տեղափոխում է վիրտուալ իրականությունը։ Սարքն արդեն լայնորեն օգտագործվում է վերականգնողական բուժման համար, քանի որ ապացուցվել է, որ վիրտուալ իրականությունը շատ կարևոր ազդեցություն է թողնում ուղեղի վրա։ Այս նորարարությունն ունի նաև օնլայն հասանելիություն, սա նշանակում է, որ սարքն ունեցողները աշխարհի ցանկացած վայրից կարող են միմյանց հետ մրցել, զբոսնել ու հաղորդակցվել օնլայն միջավայրում։ Սարքով հետաքրքրվեց նաև ստարտափերներին հյուրընկալած Երևանի փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Նա անձամբ փորձարկեց նորարարությունը։ Հաշմանդամություն ունեցող անձանց համար այս տեսակ հնարավորությունները թույլ են տալիս գրեթե լիարժեք սպորտով զբաղվել, մրցումներ ունենալ կիբերսպորտի և առհասարակ նմանատիպ ձեռքբերումները տեխնոլոգիական կարծում եմ շատ դրական են ազդում ներառականության տեսանկյունից և ֆիզիկական որոշակի խնդիրներ ունեցող անձանց համար շատ լավ հնարավորություններ են ստեղծում։ Ի դեպ, նույն ընկերությունն է Երևանի քաղաքապետարանի պատվերով մայրաքաղաքում իրականացնում նաև վերելակների տեղադրումը հաշմանդամություն ունեցողների համար։ Ավինյանին հետաքրքրեց, թե ինչպես է ընթանում գործընթացը։ Որ հատվածն է այստեղ հավաքում, զրոյից ամբողջը հավաքվում աստեղ, ու բացի շարժիչների։ Ավինյանը վրանային կյանքից առաջին ձեռքից է հետաքրքրվում զրուցում Հայաստանի և միջազգային տեխնոուղեղների հետ։ Այս տեսակ միջավայրերում այդ տեսակ ծրագրերը, այդ տեսակ ստարտափերը շատ ավելի տեսանելի են դառնում, այստեղ նաև կան ներդրողներ, այսինքն ամենը մեկտեղված է, և կարծում եմ շատ հաջողված փորձ է Սևան Ստարտափ Սամիթը, և այս տարի աննախադեպ ավելի որակյալ և ավելի մեծ է։ Այսպիսի միջոցառումներն ըստ փոխհաղակապետի կարևոր են, այստեղ են բացահայտվում հետաքրքիր մտքերով ու գաղափարներով այն երիտասարդները, որոնք կարող են ոլորտներ զարգացնել, փոխել համայնքը, երկիրը և ինչու ոչ նաև աշխարհը։ Տաթևիկ Աբրահամյան, Զոհրաբ Քարամյան, ժամը լրատվական։